Երկրի մեդիայի եթերում կապիտալն է, է բարի երեկո։ Հայաստանի հիմնական մրցակցային առավելությունը աշխարհում գիտելիքի վրա հենված տնտեսությունն է, տեխնոլոգիական ոլորտների զարգացումը։ Ապածույցը 2009 թվականի ճգնաժամային տարում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի 17%-անոց աճն է։ Ոլորտ, որը կարող է ոկոմոտիվի դեր կատարել ոչ տնտեսության համար։ Տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառումը ինչպես պետական կառավարման համակարգում, այնպես էլ տնտեսության այլ ճյուղերում էականորեն կբարձրացնի դրանց արդյունավետությունն ու մրցունակությունը, նվազեցնելով կոռուպցիոն ռիսկերը։ Արդյունքում մեր երկիրը կարող է համաշխարային տնտեսության մեջ ինտեգրվելու իր ուրույն տեղն ունենալու լուրջ հայտերկայացնել։ Հայաստանի տեխնոլոգիական ներուժին ձեր կերումներին ցանոթանալու ամենալավ միջոցը Digitech միջազգային ցուցահանդեսն է։ Այս տարի ցուցահանդեսի անցկացման ժամկետները նոեմբերի 29-ից 31-ն է Վայրը մարզահամերգային համալիրը։ Digital միջազգային ցուցահանդեսն ամեն տարի մի հարթակ է հավաքում տեղեկատվական տեխնոլոգիաների, բարձր տեխնոլոգիաների եւ ինժեներական ծառայությունների մատուցող ընկերություններին, ներկայացնելու իրենց արտադրանքը, ծառայությունները, որոնն ապահովում է հաղորդակցություն ոչ միայն ոլորտի ներսում, այլև հնարավորություն է տալիս տնտեսության միューズ ճյուղերին ծանոթանալու ոլորտի աղ նորաճումներին։ DigiTech-ը դա նաև Հայաստանի դիրքավորումն է աշխարում որպես տեղեկատվական տեխնոլոգիաների տարածաշրջանային կենտրոն։ Լավ հնարավորությունը ցույց տալու բոլորին, որ ոլորտի զարգացումն ապահովող երկրների շարքում Հայաստանը կարող է լուրջ խաղացող դառնալ։ Պատահական չէ որ վերջին տարիներին Հայաստանն մտդ գործել բազմաթիվ օտարերկրյա անկերություններ։ 2005 թվականին, երբ առաջին անգամ անցկացրեց DigiTech-ը, նպատակ կար դառնալու տարածաշրջանի խոշորագույն ցուցահանդեսը։ Կարելի է ասել, որ հիմա ըստ էության, եթե տարածաշրջանը փո զուտ անդրկովկաս, հա? Ապա այդ նպատակին կարելի ասել, որ այսօր հասել ենք, որտեղ այսօր արդեն իսկ 60 ընկերություն մասնակցում ա դիջիթեկին, որը մեր համար լա ռեկորդ, եւ սպասում ենք, որ մոտ 15000 լայցելուկ ունենանք, որը եւս մեր համար մի ցուցանիշ է, որը դեռ երբեք չենք ունեցել։ Վերջին տարների փորձը ցույց տվեց, որ հարևան երկրները ունի շատ փորձեր արեցին, այսինքն չի հաջողվեց ստեղծել նմանատիպ միջոցառում, միջոցառում, որը ունի ոչ միայն տեղական նշանակություն, միջոցառում, որ ունի նաև տարածաշրջանային նշանակություն։ Իսկ շատ միջազգային կազմակերպություններ, այսինքն՝ մասնակցում են Digital Tech-ին, ոչ միայն նպատակ ունենալով դիրքավորվելու Հայաստանում, այլ նաև ընդհանուրպես տարածաշրջանում։ Կարող եմ ասել, որը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտային ոլորտներից մեկն է, որտեղ համատած այս ոլորտների հետ մրցակցային բիզնես գործություն ունի։ Այսինքն մարդիկ կարող են ստեղծել իրենց բիզնեսը, կարող են աճեցնել եւ մենք ուղղակի չենք ցանկանում որպեսի այդ ճerd բերվածը ուղղակի գործենք այդպես պատճառով ասենք այդ Digitech-ը եւ նմանատիպ միջոցառումները դրանք ուղղակի այնպես միջոցառումները որոնք նպաստում են նաեւ բիզնես միջավայրի բարելավմանը այստեղ դա մի հարթակ է որտեղ տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումները նաև ճարցացում են իրենց խնդիրները փորձում են լուծումներ գտնել Digital Tech-ը շատ կարևոր հարթակ է ցկտակների համար, ովքեր որոշել են զբաղվել տեխնոլոգիական ձեռներեցությամբ։ Լավ հնարավորություն է շուկամթնելու ներկայացնելու իրենց գաղափարները լուծումները, բայց նրանց համար ցուցահանդեսի մասնակցության ծասային մասը էական խնդիրներ խնդիր է առաջացնում։ Արդեն երկրորդ տարին է այդ խնդիրը օկնում է լուծել ԱՄՆ Զարգացման Գործակալության เคփս ծրագիրը։ Այս տարի เคփսի աճակցության շնորհիվ 10 ընկերություն հնարավորություն ունի մասնակցել ու ցուցահանդեսին շատ կարևոր է այդ աճակցությունը, որովհետև օրինակ, ասենք, Digitech-ի նման միջոցառումները սկսնակ ընկերությունների համար, իրանք իրंचं warts-ով էթե նայենք, հա, ասենք մասնակցության վճարը բավականին ցածր է եւ կազմակերպությունները իրանք առանց իշխոր աճակցությամբ դժվարությամբ կմասնակցեն։ Օրինակ, մեր կազմակերպությունը Caps-ը արդեն երկու անգամ օգնելա Digitech Business 2009, Digitech Business 2010-ին։ Caps-ի աճակցությամբ մենք մասնակցել ենք ծուսանձներին ինչը այդ եղել է շատ կարևոր message-ը։ Սա նաև չափազանց կարևոր է, որբիսի մենք փորձենք ռոպագանդել տեղեկատվական տեխնոլոգիաների մասնագիտությունները, մենք փորձենք ուրեմն ավելի ուրեմն նպաստել, որբիսի երիտասարդները ավարտելով համասարանական ուրեմն ովքեր ունեն նոր գաղափարներ, ովքեր ունեն նոր ուրեմն նորարարական լուծումներ, կարողանան դրանք վերածել բիզնեսի։ Իրականում կարելի ասել սա այն դաշտերից է, որ նոր ընկերություն սարքելու նոր ստեղծելու նոր ինչ որ հաջողությունների հասնելու համար սկզբնական փ <li>շատ մեծ միջոցներ պետք են։ Այսինքն այս այն երիտասդությունն ավելի շատ աիցել էր փորձեր՝ պատկերացնել ինչա տեղի ունենում, ընդդեղ մարդիկ ինչ են անում, ինչով են աշխատում եւ դա էլ հնարավորություն կտա իրանք մոտ ինչոր ասենք ցանկություն առաջացնելու կամ ինչ-որ մի բան զարթնելու, որ իրանք է որոշվում, որ այս տեխնոլոգիան հետ արկիրա, տեխնոլոգիան այսօր շատ մեծ պոտենցիալ ունի եւ կարելի է զբաղվել ու պետք է զբաղվել ընդհանրապես նորարարական տեխնոլոգիաներով ViewHolder-ի սկսնակ ձեռներեսներին աջակցելու հաջողված մեխանիզմի այթ ակումբը, որը գաղապարակից երիտասարդներին հնարավորություն է տալիս հավաքվել, քննարկել իրենց խնդիրները, գտնել լուծումներ ու որը շատ կարևոր է լսել ու սովորել ViewHolder-ի պրոֆեսիոնալներից։ Ցավոք, այսօր երիտասարդներից քչերն են փորձում ինովացիոն բիզնեսի դաշտ մտնել։ Շատերը դերադասում են բարձր աշխատավարձով աշխատել միջազգային կազմակերպություններում։ Այս տենդենսը լուրջ խոհëntոտ կարող է հանդիսանալ կառավարության ViewHolder-ի զարգացման հայեցակարգի համար։ Համաձայն, որի մինչև 2018 թվականը պետք է ունենանք 1000 ձեռնարկություն։ Վերջին 2 տարիների ընթացքում մոտ 60 ձեռնարկություն է ստեղծվել միայն։ Դա իհարկե երկրին բավական լուրջ խնդրում է, որովհետև անգամ այն երիտասարդները, որոնք ձեռներեցության շնորհ ունեն, շնոր ունեն, դրանք եւս փորձում են ճանապարհով գնալ, որը որ մենք այդտեղ լուրջ կորուստներ են կունենում, եւ դա իսկապես պայմանավորված է դրանով, որ այսօր երկրում գործող այդ ադմինիստրատիվ բիզնեսը, օլիգարխիկ բիզնեսը, այսպես ասած, հատուկ ծառայությունների վրա հիմնված բիզնեսը, ինքը ваты օրինակա ծառայության վերախանային, այսինքն՝ երախաները կարծում են, թե միակ ձևը երկրում բիզնես անելու այդ, ուրեմն, մոդելներն են, եւ իրանք էլ հասկանալով, որ իրանք պատրաստ են այդ մոդելների մեջ բիզնես անելու, ընդհանրապես բիզնեսի վերաժարվում են։ Բայց իրականությունը այդքան էլ այդպես չի։ Ուզում ասեմ, այսօր բայց մոդելները Արդյոք խանգարում են որเปզի ինովացիոն բիզնեսը ստեղծելը։ Հայտակարքի կարևոր կետերից մեկն է, որ 10 տարվա ընթացքում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում պետք է պատրաստեն 20 հազար բարձակարք մասնագետ, բայց կրթական համակարգից տե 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 այնուհետև բարբերաբար վճարում ենք դասախոսներին, որ չսովորենք։ Բիզնեսնա, բանը հա, պատվիրատուն, պետությունը նա պատվիրատուն եւ երկուս պատվիրատուի հետ էլ կրթական համակարգը որեւեի կապ չունի, այսինքն չի փոխում իջ ծրագրերը իր մտեցումները, պայմանովս նրանով, որ նրանք ունեն բանակից ազատելու այսպես հաս կարդ բլանշ եւ այդ կարդ բլանշը շահագործումա ոչ էլ վերջ։ Եվ դրա պատճառով, ասենք համասարանակական շրջանակում, ընդամենը 20% երեխաներն են ճիշտ էլ շատ նորմալ գերդություն ստանում, եւ այդ գերդությունը պայմանավորված է լինում ոչ թե համասարանոց ստացած դիտելիքներով, այլ ավելի շատ պայմանավորված արում այդ երեխeki ինքնուրույն աշխատանքով։